Փետրվարի 19-ին Ոստիկանության պետ Վահեգազարյանն ընդունեց Հայաստանում Վրաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Գեորգի Սագանելիձեին։ Ցուցանելով արտակարգ եւ լիազոր դեսպանի Վահեգազարյանը բարձր գնահատեց Հայաստանի ոստիկանության եւ Վրաստանի ներքին գործերի նախարարության համագործակցությունը, որն ուղղված է հանցավորության դեմ պայքարին եւ օրենքի գերակայության պահպանմանը։ Վահեգազարյանը համագործակցությունը ընդլայնելու պատրաստակամություն հայտնել։ Գեորգի Սագանելիձեն շնորակալություն հայնելով Գերմընդունելության համար իր քին կարևորեց երկու երկրների սերտ փոխգործակցությունը։ Հանդիպմանը ներկայացված Հայաստանի ոստիկանությունում ընդհացող բարեփոխումներ, ինչպես եւ քննարկվեցին փոխադարձ հետաքրություն ներկայացնող հարցեր։ Փետրվարի 23-ին տեղի ունեցավ ոստիկանության Կարքապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ ոստիկանության Պետի աջակալ Արամ Հովանեսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի հասարակական անվտանգության ապահովման գլխավոր, ներքին անվտանգության եւ իրավաբանական վարչությունների պետերը, վարչապետի աշխատակազմի իրավաբանական վարչության գլխավոր մասնագետն ու կարքապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նիստի օրակարգում ոստիկանության 7 աշխատակա ցի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերի ու եզրակացությունների քննարկումներ Բարձրելով Փաստական հանգամանքները հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին 5 ծառայողի նկատմամբ կիրառել ոստիկանությունից ազատում իսկ 2 ծառայողի նկատմամբ խիստ նկատողություն կարգապահական տույժերը Փետրվարի 22-ին ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում Իրանի Իսլամական Հանրապետության մի քաղաքացի հաղորդում է տվել, որ փետրվարի 19-ին ժամը 18:30-ի սահմաններում համայնքային ոստիկանության բաժանմունքի ծառայող ն իր փաստացի հաշվառում նարագիրականացնելու պատරվակով իրենից պահանջել է 200 ԱՄՆ դոլար կաշառք։ Ոստիկանության ներքին անվտանգության վարչության քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ տարածքային բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում ոստիկանության ավակլեի տենան Դետերվարի 22-ին Կաշարքստանա Լուկաս กացանկով Բերմանը ենթարկվել ոստիկանության ներքին անվտանգության վարչություն։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են հատուկ քննչական ծառայություն։ Ճանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության տարբեր ծառայաբաժանումների փող կորցակցության արդյունքում ապօրինի ծմրաշարանառության հերթական դեպքը բացահայտվեց, որի շղթայի առաջին օղակներն իրավապահների տեսադաշտում էին դեռ 2019 թվականից։ Իսկպես 2019 թվականի դեկտեմբերին Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները Հայաստանի Կիրճից ծմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով մեքենայով հանձերս բաժին Բերմանեին յենթարկել 27 եւ 28 տարեկան երկու տղամարդու, որոնցից մեկի անձնական խոզարկությամբ դմրանյությայու, մոխի դմրան� ստացած երով 2 կաթուցի չեր հայտնաբերվել՝ մյուսի մեքենայի խոզարկությամբ յուրեղանոման զանգված։ Հետագա միջոցառումներով բացվել էր, որ յուրեղանոման զանգվածը մեթամֆետամին է, որը Բերման յենթարկվածներից մեկը մյուսին էր վաճառել։ Ավելի ուշ բացվել էր նաև, որ իրացնողն էլ իր հերթին ծմրանյութ է գնել էր Երևանի Անդրանիկ Յոսիֆյան փողոցի 36-ի մի բնակչից։ Ստացված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո հարուցված քրյական գործի շրջանակերում Ձեռնարկված միջոցառումներով 2021 թվականի փետ կասկածվողը Բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրա անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց լիրիկա դեղահաբ և մեթամֆետամին թմրամիջոց։ Քնության ընթացքում բարձվեց, որ 36-ամյա տղամարդun թմրամիջոցներ իրացրած Անձը Աղարակ քաղաքի բնակիչ է, իսկ ինքնությունը դեռ հարկավոր է բարձել։ Համագործակցելով քրական ոստիկանության գլխավոր բարձության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության, Երևան քաղաքի վարչության եւ Մեղրի բաժնի ցարայոտների հետ Փետրվարի 9-ին Երևան քաղաքի Սեբաստիաի փողոցից ծմրանոթ իրացնելու կասկածանքով ոստիկանության կասկած կենտրոնական բաժին Բերմայի ենթարկեցին Սյունիքի մարզի Աղյարակ քաղաքի 44-ամյա մի բնակչի։ Նույն Աղյարակ քաղաքից ոստիկանության Մեղրի բաժին Բերմա ենթարկվեց նաև նրան չափած 44-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց Մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Իսկ նրա ворթու մոտից անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց շուրջ 200 գրամ մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Մերման յետարքվասները ձերբակալվեցին։ Փետրվարի 11-ին 44-րդ թղամարթու տան խոզարկությամբ ևս 50 գրամ մեթամֆետամին հայտնաբերվեց։ Ըստ քննությամբ ձերբերված նախնական տվյալների նրանք ամրանյութի մի արտասահմանցի երվաճառել։ Ավելին՝ ստացված տեղեկությունների համաձայն հայ-իրանական սահմանի մոտակայքում մտարերկրացին օրերես դարձյալ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափի շուրջ 500 գրամ մեթամֆետամին պետք է բերեր։ Փետրվարի 11-ին ոստիկանության մի շարք ստորաբաժանումների փող ղոր զական միջոցառումներ ձեռնարկվեցին որոնց արդյունքում Մեգրիի մաքսակետից ոչ հեռու մեկ հարկանի շինության մոտից հայտնաբերվեց թիթեղիա տարայով 75 գրամ փոշի նման եւ 380 գրամ ընթանուր քաշով մետամֆետամինի նմանող սպիտակ բյուրեղանման զանգվածներ կենտրոն եւ նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժինը միջնորդություն է ներկայացրել Երևան քաղաքի ընթանուր իրավասության դատարան աղարակի բնակիչ 44-ամյա տղամարդու նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց իրարելու համար ինչը բավարարվել է հանգամանք ները բարձվում են հարուսված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Փետրվարի 25-ին Քրյական ոստիկանության գլխավոր վարչության Մարթու եւ Սեփականության դեմ ուղված հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տվյալներ ստացվեցին, որ 55-ամյա Միտղամարտա Պոյնի կերպով ձերքեբերել եւ պահում է Զենգզինամթերկ։ Քրյական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները Տղամարթուն նույնօրեն ու բարաշենի խճուղում հայտնաբերեցին ու մեքենայով Հանդերսբերման ենթարկեցին ոստիկանության երեբունու բաժին։ Ford Magnishi ավտոմեքենայի սրահում եւ Բեռնախցիկում հայտնաբերվեցին Կալաշնիկով ազիքի փամփուշտատուփեր ռիսկավորված 5.45 մմ տրամաչափի 120 փամփուշտով ինչպես եւ պայթուցիչով F1 տիպի նռնակ Բերման ենթարկվացի խոսքով հայտնաբերվածը ելել է Արցախից դեպի արթիվ հարուցվել է քրյական գործ նշանակվեն փորձակհնություններ 55-ամյա տղամարդը ձերբակալվել է Ոստիկանության Տավուշի բաժնում ստացվել էր օպերատիվ տվյալ, որ Մովսես Գյուղի Մի բնակիչ Ապորինի Զենքզինամթեր քունի։ Տվյալը ստուգվեց Փետրվարի 16-ին։ Բաժնի թույլտվության ավակտեսուչը կեսօրին մոտ աիցելեց 4-որթմյուսյան անթամ 69-ամյա տղամարդun՝ ստուգման ընթարկեց ցենքի պահպանման մետաղյա պահարանը եւ հայտնաբերեց անօրինական պահվող փողը կարճացված մեկ փողանի 4-որթական հրացան ու սվինդանակ։ Տանտերը հայտնեց, որ հայտնաբերված ներենն է ձերքե բերել 1992 ականների պատերազմի ժամանակ։ Որsort միության անդամը պարտավոր է իմանալ հrazeni et կապված ամեն մի օրենք ու կարգ, ու հաստատ դիտեր նաև, որ նման առարկի համար օրենքը նախատեսում է իրավական հետևանքներ։ Իս ամենից կարելի է խուսափել բարձու տرامբանական 1 քայլով զենգզինամթերք կամա որ հանձնելով։ Հենց նման տرامբանական վերաբերմունք է ակնկալվում ոստիկանության ապորինի զենգզինամթերք ունեցող մեր բոլոր քաղաքացիներից։ Փետրվարի 15-ին ոստիկանության Ե레բունու բաժնին ու Բարաշենի բաժանմունքի ցարայողներն ու Բարաշենի գերեզմանատան հարակից տարածքից գողություն կատարելու կասկածանքով Բերման ընթարկեցին Մայրաքայքի 40-ամյա մի բնակչի։ Բարձված էր նա փետրվարի 11-ին նախնական համազաննության գալով ցանուտներից մեկի ի դեպ գերեզմանատնից հապշտակել էին գերեզմաններից մեկի ճաղավանդակի յուր այլումինե նախշազարդերը։ Իրավապահները ճշտեցին նաև գողության միուս մասնակցի ինքնությունը՝ Երևանի 63-ամյա բնակիչ։ Ն ընդհացքում պարզվեց նաև որ նշված անձինք գերեզմանատնից կատարել են նմանատիպ 3 տասնյակ գողություն ըստ ախտական տվյալների ընդհանուր վնասը շուրջ 1.800.000 դրամի է դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են Փետրվարի 18-ին ոստիկանության Բաղրամյանի բաժնում հաղորդում է ստացվել, որ Արմավիրի մարզի Խարակերտ գյուղում գտնվող ճորцоղ սառնարանային պահեստից կատարվել է գողություն։ Բաժնի օպերատիվ խումբը megenz դեպքի վայր։ Զաննուած պահեստի տարածքն ու շրջակայքը քրիական հետախույզներն էլ ձernարկեցին օպերատիվ միջոցառումներ։ Ի վերջո ստացված տեղեկությունների համաձայն՝ որոշակի ապացույցներ ձեռքբերելուց հետո բաժին Բերման ենթարկվեցին Արմավիր քաղաքի Բնակիչ 46, 44 և 26 տարեկան տղամարդիկ, ցինար արքը ըստ այդն փետրվարի 14-ից 16-ն ընկած ժամանակահատվածում նրանք 46-րդ տղամարդու մեքենայով մի քանի անգամ մտածել են պայստին ցանկապատն անցել ու գողացել են էլեկտրական շարժիչներ, էլեկտրական սղոցի փողպատի ասկավառակներ եւ պղնձյա մալուխներ։ Դեպքի հանգամանքները քննությամբ ծառzվում են։ Գեգարքունիքի մարզի Խաչագբյուր Գյուղի բնակիչներից մեկը փետրվարի 12-ին ոստիկանության Վարդենիսի բաժին հաղորդում էր տվել, որ փետրվարի 10-ից 11-ն ընկած ժամանակահատվածում մտել են անասնագում եւ գողացել իր ոչխարները։ Ոստիկանության Վարդենիսի բաժնի ց arraյողների ձեռնարկած միջոցառումներով փետրվարի 18-ին գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկվեց Նույն Գյուղի 19-ամյա մի բնակիչ։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվելը դեպքի արդիվ հար ները քննությամբ ողջվում են Հոստ Փոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի Փետրվարի 22-ից 23-ը Հայաստանի Հանրապետության Փոստիկանության Տնօրำбаժանումները բացահայտել են հանցագործության 59 դեպք 40-ից 2-ը նախքինում կատարված։ Մասնավորապես՝ գողության 18 մարմնական վնասվածք պատճառելու 10-ը, խարդախության 9, թմբրանյութի հայտնաբերման 5, ցինկզինամութերքի արգրավման 3, գույքի դիտավորությամբ ոչնչացնելու 2, Բրնաբարության կամ Բրնաբարության փորձի անձի առևանգման բնակարանային գողության հարկերից խուսափելու գանության պաշտոնեական լիազորությունների չարաշահման սպանության առողջությանը ծանր վնաս պատճարելու կամ գույքը ոչնչացնելու սպառնալիքի ընտանեկան բռնության ապօրինի կերպով զենք իրացնելու եւ անհետաձգելի միջամտության որոշում կամ պաշտպանական որոշումը դիտավորությամբ չկատարելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 3 հետախոզվող հետ կամավոր ներկայացել է 2 հետախոզվող։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք։ Նախերոն կատարված անցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության երկու դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատранսպորտային 7 պատահար։ 8 մարտի տացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Տեսակությունուն պատկերված տղամարդիկ կասկածվում են գողություն կատարելու մեջ։ Նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում են դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին կամ զանգահարել 102 հերախոսա համարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Նուսանակարներուն պատկերված տղամարդը կասկածվում է Երևանի Ազատության փողոցայի դեգատներից մեկում գողություն կատարելու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մոտակա կամ Խանաքեր Զեյթունի բաժին կամ զանգահարել 102 հերախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Հարուցված քրեական գործի ճշդանակներուն ոստիկանության Երեբունու բաժնի կողմից воրոնվում է տեսագրությունուն падկերված տղամարդը Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա Կամ Երեբունու բաժին կամ զանգահարել 102 096 200900 հեռախոսահամարներով Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճիռը